Հուլիսի 5-ին Սևան քաղաքում անցկացվեց ամառային առաջին զորակոչը։ Օրը խորհրդանշական էր, այն համընկել էր սահմանադրության օրվա հետ։ Նորակոչիկները Սևանի զինկոմիսարիատում են, նախ ջերմաչափվում են, ստանում զինգրքույկները, պաշտպանիչ դիմակներով են, իրարից սոցիալական հեռավորության վրա։ Պաշտպանության նախարարության զորակոչային և զորահավաքային համալրման ծառայության Գեղարքունիքի մարզի տարածքային ստորաբաժանման Սևանի բաժանմունքի պետը և աշխատակիցները վերջին ցուցումներն են տալիս նորակոչիկներին։ Ուրեմն Սևանի տարածաշրջանում այսօր առաջի զորակոչն է։ Շնորհավորում եմ բոլոր զորակոչիկներին և նրանց ծնողներին զորակոչի կապակցությամբ։ Իրանց ամփորձանք ծառայություն, խաղաղ երկինք, բարի վերադարձ իրանց ընտանիքներ։ Այսօր բաժանմունքում կատարվում է զինակոչիկների ջերմաչափում, արտաստուգում, այնուհետև զորակոչում են հայոց բանակ ծառայության։ Բարի ծառայություն մեր զինակոչիկներին։ Այս տարվա ամառային զորակոչը տարբերվում է նախորդ տարիներին անցկացված զորակոչից։ Պայմանավորված արտակարգ դրությամբ այն չի ուղեկցվում հանդիսավոր արարողություններով, սակայն բարեմաղթանքների ու շնորհավորանքների պակաս չկա։ Զորակոչն անցկացվեց պարետատան ցուցումներին համահունչ։ Առաջի թորնիկ սա չէի կարա ճանապարհեի։ Ցանկանում եմ երկիրի խախանդություն, առողջություն, առաջնայետ առողջություն։ Այս կորոնավիրուսը գնա մեզնից շատ հեռու ու երեխեքին հաջողություն էլի, բարի ծառայում։ Մենք մաղթում ենք բարի ճանապարհ, բարի ծառայություն, թող խախանդություն լինի, ծառայեն, վերադառնան իրանց ընտանիքներին։ Բոլորին ցանկանում եմ առողջություն, ամենակարևորը։ Մենք էլ ցանկություն կար տենց անենք, մենք էլ ենթարկվում ենք կանոններին, բայց չի ստացվում։ Պետք ճանապարհենք, ինչ անենք։ Դե բոլորի ցանկությունը աշխարհի խաղաղություն, երեխեքը մերնեն, բարով գնան, անփորձանք ծառայեն, մենք ծառայենք իրանք են, բանա հանգիստ վրացը հիմել թող իրանք ծառայեն, մեր ժողովուրդը հանգիստ իրանց տների մեջ ապրեն։ Սևանցի նորակոչիկներին նվերներ էր պատրաստել Սևան համայնքի ղեկավար Սարգիս Մուրադյանը։ Սևանի տարածաշրջանի գյուղական համայնքների ղեկավարները ևս համագյուղացի նորակոչիկներին նվերներ էին հանձնել։ Արսեն ջան, քեզ բարի ծառայություն։ Բաչի ջան, քեզ զորակոչում ես հայոց բանակ ծառայության, անփորձանք ծառայություն, քաղաք երկինք, իմաց քեզ տանը սպասում։ Ու մեկ է Սևան քաղաքում պետի կողմից քեզ մի փոքրիկ նվեր Իգինայի պարագաներ։ Բարի ծառայություն։ Իսկ թե ով որ զորամասում կծառայի, հաջորդ օրը Սևանի զինկոմիսարիատում նորակոչիկների ծնողները հետևել են իրենց երեխաների վիճակահանության գործընթացին։ Առջևում երկամյա ծառայության տարիներն են, խաղաղ ծառայություն ու բարի վերադարձ ևս մի սերունդ զինվորագրվեց հայրենիքին իր պարտքը տալու։ Սուրեն Բարսեղյան, Գնել Հովանեսյան, Սևանի STV1 հեռուստաընկերություն, Գեղամաուր։